Բարոյդ Սարգիլ Արինակիցներ, ես Մարաթ Հակոբյանն եմ Կիևից։ Ինչպես երեք խոստացել էի, մենք շարունակենք վերլուծել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում եղած քննարկումը։ Դե եթե հիշում եք, երեք մենք խոսեցինք նրանից, որ միևնույն է աշխատանք է սպասելու, ինչ մենք արդյունքում ունենանք։ Արդյունքում ունենք այն, որ միջազգային հանրությունը իր վերաբերմունքը ցուցադրեց։ Շատ տարատեսակ մեկնաբանություններ նկատեցինք, որ մարդիկ շատ էմոցիոնալ էին ընկալել նույնիսկ տոպոնիմների հետ կապված, բայց այդ ամենը մենք քննարկենք մի քիչ ուշ մեզ կմիանաք Արեն Սարգսյանը և քննարկենք նրա հետ։ Կարևոր, ասենք, եզրակացությունը այն ինչ որ այս պահին կարող ենք անել, որ միջազգային հանրությունը ցույց տվեց, որ մեզ համակրող և մեր իրավիճակի ներկայացման տարբերակին հակում ունեցող պետությունները շատ ավելի շատ են, կոնկրետ Ադրբեջանի կողմից կարելի ասել, որ ելույթ ունեցավ Ռուսաստանը, շատ ավելի կոշտ դա Թուրքիան, և իհարկե սպասելի էր մեր համար Ալբանիայինը, շատերի համար չգիտես ինչի անակնկալ, բայց Ալբանիայի ուղղությամբ աշխատանք է պետք։ Որոշ մարդկանց մոտ Բրազիլիայի ներկայացուցիչի, ասենք, ադրբեջանական անվանումի օգտագործումներ, ասենք, ազդակ դարձել, բայց դա ձեզ ասեմ, պետք է աշխատել և դիվանագիտական, և համայնքային մակարդակով նման, ասենք, իրավիճակներից խուսափելու համար։ Դրա համար իրավիճակը այնպես է, ինչպես որ, ասենք, երեք ես ասեցի, խնդիր լուծողը մենք ենք, և մենք պետք է աշխարհի հետ խոսենք այն լեզվով, որը որ աշխարհը ընկալում է։ Մինչ Կարենի հետ հարցազրույցը սկսել է, նա արդեն մեզ մոտենում է, ես ասեմ, որ իրավիճակը ռազմաճակատում գրեթե չի փոխվել, այսօր երկու թանկարժեք ռուսական ուղղաթիռը խոցվել, և շարունակվում են առաջընթացը ուկրաինական զորքերի հարավային ուղղությամբ, և տարբեր մարդկանց գնահատականներով արդեն տոկմակ քաղաքը տեսանելի է, միգուցե որոշ սարքերի միջոցով, բայց բավականին մոտեցել են, դա ճեղքման ուղղությունն է, որը որ մենք դրա մասին ձեր հետ խոսել ենք, ճեղքումը շատ այնպիսի արագությամբ չէ, ինչպես մենք կուզեինք, բայց կարևորը, որ ասենք տեմպերը, նույնիսկ այդ դանդաղ, բայց տեմպերը պահպանում են, ինիցիատիվան մնում է ուկրաինական կողմին, և ամենագլխավորը ռուսները, որ փորձում էին Կուպյանսկի լիմանի ուղությամբ իրենք փորձային ինչ-որ կերպ մեզ շեղել, ինչ-որ բնակավայրեր գրավել, որպեսզի մենք ուժեր տեղափոխենք դրանք ետ բերելու համար, տեղի եղած ուժերով ուկրաինական զորքերը ֆրոնտը ստաբիլիզացրել են, դրանով դրա համար ասենք Ռուսաստանի նպատակը էլի չիրականացավ, նրանք իհարկե շատ ներվային են իրենց պահում այդ անհաջողություններից, փորձում են նորից ռմբակոծել ուկրաինական քաղաքներն ու քաղաքացիական ինֆրաստրուկտուրան, բայց միևնույն արդեն ամեն ինչ պարզ է, սցենարով ամեն ինչ պարզ, մենք արդեն գիտենք ինչ սպասենք, ցանկացած առաջխաղացումից հետո ուկրաինական զորքի լինում է իրենց մոտ այդ սրացումը և նոր ռմբակոծման ալիք, դե իրենք ուրիշ բան չեն էլ կարող անել այս պահին, խայտառակ են եղել, սկսել են պատերազմ, որը որ չեն կարող հաղթել, և հիմա իրենք ինչ որ կերպ երես փրկելու, ասենք, տարբերակներ մոտենում, ես այսօր նույնիսկ տեսա իրենց հոդվածներից մեկում, նորից փորձում են խաղարկել իբր թե արևմուտքը հոգնել է Ուկրաինայից, որ բանակցություններ են պետք, ոչ մեկից չի հոգնել, երեք մենք խոսել ենք այդ թեմայով, ովքեր չեն նայել, թող մտնեն երեկվա եթերով մտեք տեսեք, դրա մասին հանգամանալից խոսել ենք, իսկ Ռուսաստանը նման պրոպագանդիստական քայլերով փորձում է հետաձգել իր ջախջախումը կամ ասենք փորձում է ինչ-որ տեղեր փնտրել բանակցությունների համար, չնայած բանակցությունների համար դա շտփակ է, ուկրաինական կողմը հստակ ասում է, որ միայն զորքերը դուրս բերելուց հետո ամբողջությամբ, եթե դուրս կբերեն, նոր բանակցություններ կանենք իրենց կոնտրիբյուցիան մուծելու համար կամ մնացած քայլերի իրենց ապառազմականացման շուրջ, եթե իրենք դուրս չբերեն, ուկրաինական զորքի շնորհիվ
դա կարվի։ Դե Կարենը արդեն մոտեցել է եւ միանան Կարենի հետ քննարկենք երեկվա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը, հուսամ մեծ հետաքրքրությամբ կդիտեք։ Բարև Կարեն։ Ողջույն Մարոդյան, ողջույն։ Երեկվա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը ինչն ես նկատել, ինչը կուզեիր նշել եւ ինչ արդյունքներս արձանագրել։ Արդյունք չկար որպես այդպեսին, որովհետև սա ընթացիկ գործընթաց է, ես մի փոքր ժամանակին ներգրաված եմ եղել ՄԱԿ-ի գործունեության, նո հայաստանյան գրասենյակը իհարկե, այնտեղ ինչ որ ՄԱԿ-ի մոդելներ կային, բաներ կային, խոսքը 2000 թվականի մասն է, դժվար իրանց մոտ շատ բան փոխվի, սա ուղղակի մեկ քայլ էր, սա նիստ էր, որի ընթացքում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամները եւ մշտական անդամները պետք է արտահայտեն իրենց կարծիքը բրիֆինգի հիման վրա, այսինքն հիմնական զեկուցողը իրականում Արադ Միրզոյանը որպես այդպիսին, բայց զեկուցող եւ նյութ տրամադրողը դա ՄԱԿ-ի համապատասխան ինստիտուտի ներկայացուցիչներ, ազգային ցավոսը չեմ հիշում, այդ կինը որ առաջինը հանդես եկավ, այսինքն հիմնական զեկույցը իրանն էր եւ այդ զեկույցը այն հիմնական մեխներ, որի մասին որ պետք է խոսեին, հա, դրա համար Արարատ Միրզոյանը խոսեց վերջում, որպես մարտով պահանջել էր, որպես երկրի ներկայացուցիչ, որը պահանջել էր այդ համապատասխան նիստը, եւ Արարատ Միրզոյանը խոսելուց հետո խոսքը տրամադրվեց Ադրբեջանի ներկայացուցիչին որպես պատասխանատու կողմ եւ վերջում Թուրքիային, որը մեծ հաշվով, եթե տենց վերցնենք, դա այդպես չի, բայց ամենամոտիկը, որպեսի պատկերը պարզ լինի, դա օրինակ դատապաշտպանի թեման է, հա, որ Թուրքիան հանդիսանում էր Ադրբեջանի պահանջով ներկա էր եւ հանդիսանում էր այն կողմը, որը որ որպես դատապաշտպան կամ որպես արբիտր, չակերտավոր արբիտր, ինքը իր կարծիքը հայտնեց, եւ Եվրամիության ներկայացուցիչը դա այն ինստիտուտի ներկայացուցիչներ, ով կոնկրետ տարածաշրջանում արկա եւ հետեւում է իրավիճակին, անաչար, որը իր հերթին հայտնեց այն տեղեկությունները, որը Եվրամիությունը որպես տարածաշրջանի համար պատասխանատու ունի իր տրամադրության տակ։ Սա էր ամբողջ իմաստը։ Սա առաջի քայլն է, սրանից հետո պետք է հետևի արդեն հենվելով այս նիստի վրա Հայաստանի դիմումը, օրինակ, տրամադրել, չգիտեմ, օթեն կամուրջ, օրինակ, կամ որի միջոցով կտեղափոխվի ապրանքներ, անհրաժեշտ սնունդ, դեղամիջոցներ, դեղորայքներ, հատուկ ինչ-որ անհրաժեշտ պարագաներ, սա մեկ, երկրորդը կարա լինի օրինակ փաստահավաք, այդ բանը, որի Արարատ Միրզոյանը հնչեցրեց, որ փաստահավաք պետք է մտնի, երրորդը կարա լինի ամենայն ստվում ինստումայականը, որպիսի առնվազն Լաչինի ճանապարհի երկայնքով այդ 5 կիլոմետրանոց նոյեմբերի 9-ի փաստաթղթի լայնությամբ այդ տարածքը ապառազմականացվի եւ այդտեղ տեղակայված լինեն միջազգային ՄԱԿ-ի մանդատի ներքո միջազգային դիտորդական ռազմականացված peacekeeping forces, հենց peacekeeping, ոչ թե peacemaking, այսինքն խաղաղապահ, ոչ թե խաղաղարար, սրանց տարբերությունը շատ մեծ է, հա, խաղաղարները զենք կիրառելու իրավունք ունեն, խաղապահները չունեն, այսինքն մեզ ընդեղ պետք են ուժեր, որոնք կկարողանան կանխեն ռազմականացված գործողությունը, այսինքն մեզ խաղաղարար ուժեր են պետք, ոչ թե ռուսների պես խաղապահ։ Միևնույն ժամանակ ստեղ մեծ հարց կա, թե Ռուսաստանի այդ զորքերի կարգավիճակը ինչ պետք է լինի Լաչինի միջանցքում, սա կմնա օդում, իմ կարծիքը եւ իմ ակնհայտորեն իմ հազարավոր մարդկանց, ում հետ էս ընթացքում ես ինչ ակտիվացել եմ, սկսել եմ շատ ավելի շատ շփվել, մեր կարծիքը այնպիսին է, որ ռուսական զորքերը պետք է դուրս գան մեծ հաշվով, որովհետև մենք ունենք առնվազն 8 ամիս, որոնց ընթացքում Ռուսաստանի դաշնության զինված ուժերը, որոնք այնտեղ փորձում են հանդես գալ որպես խաղապահ, թույլ են տվել ՄԱԿ-ի, այսինքն միջազգային դիվանագիտական ստատուսով ավտոտրանսպորտային միջոցներից մարդկանց խոշտանգում, Ադրբեջանի կողմից անեքսեի փորձ, դրոշի տեղադրում Հայաստանի Հանրապետության տարածքում, խոշտանգումներ տարբեր մարդկանց, ովքեր գնում էին այդ
ավտոբուսներից իջեցվում էին, վախեցվում էին, չգիտեմ, ինչ որ մարդիկ էին ուշագնացնում, երեխաները մինչև հիմա չեն կարող կանգ գնան, հենց հիմա մենք հումանիտար մեծ բան ունենք, մեծ ծավալի ապրանքներ ունենք, այդ հումանիտար բանը կանվոյը չի կարողանում անցնել միջանցքը, այսինքն Ռուսաստանը ինքն իրենով չի կատարում գործողությունը, սա է մոտավորապես, այսինքն հաջորդ քայլ, սա առաջին քայլն էր, այո, ես համաձայն եմ, որ ինքը կարող է լինել ավելի համաձայն որ նա, ինչ որ մենք տենց խոսում ենք, տարբեր են իդեպ գնահատականները, չգիտես ինչի մարդիկ կենտրոնացել են բրազիլյաների հայտարարությունների բաների վրա, կարևորը որ սա առաջի քայլն է, որի ընթացքում որևիցե կողմ, այդ թվում Թուրքիան չասեց, որ խնդիրը գոյություն չունի, սա կարևոր է նշել, ֆիքսել, յուրաքանչյուր կողմ իր սեփական լուծումն է տեսնում եւ ելնելով իր սեփական աշխարհակաղակական շահերից իր սեփական լուծումն է առաջ տանելու, բայց չեղավ կողմ, ով որ ասեց, որ խնդիրը չնչինա կամ առվոչինչա կամ ինքը գոյություն չունի կամ իրականում ամեն ինչ նորմալ է, բացառությամբ այն մարդու, որ Instagram-ից նկարներ էր ցույց տալի, այդ ադրբեջանի բանը, այդ ընդհանրապես ծիծաղալու էր, այսքան բան։ Տես, Թուրքիան գրեթե ասաց, որ դա գոյություն չունի, նրանք մեղադրեցին Հայաստանին, որ Հայաստանը չարաշահում է միջազգային հարթակները, եւ գրեթե նույն բանը էր նշանակում, ես քեզ ավելին ասեմ, որ սա նաեւ մեր փորձագիտական շրջապատի կարծիքով նրա հետևանքն է, որ Հայաստանը իրավիճակը ներկայացրեց ոչ ամբողջովին, որովհետև բլոկադայի առաջին պատճառը եղել են ռուսները, որոնք փակել են ճանապարհը, եւ երբ որ 21-րդ դարում երկուսով են անում, դու մատնացույց ես անում միայն մեկին, նշանակում է ինչ որ բան դու մինչև վերջ չես ասում, ինչքանով կարելի է ակնկալել աշխարհից անկեղծ պատասխան նման իրավիճակում, դե որքանով որ անկեղծ ես, այդքանով էլ կարող ես ակնկալել, ցավոք սրտի տտենցա 50%-ով, այսինքն ինչ որ կարար լիներ, եղավ կեսը, հա, մենք ստացանք, ասենք մարդիկ, չգիտես, զարմանում են, որ Մալտանա բանն է խոսում, այսինքն բրիտանական բլոկն է խոսում, շատ դրական եւ այլն, այսինքն մեզ ձեռնտու բաներ է ասում, բայց միևնույն ժամանակ մենք ունենք կողմնորոշում, որ այո, պետք է երկրորդին նշել, մյուս կողմից ես ենթադրում եմ, ուղղակի իմանալով, որ վախի մթնոլորտը տիրում Հայաստանի ղեկավարության զգալի մասի մոտ, այսինքն իրենք ֆիզիկապես վախ են ապրում, հա, Ռուսաստանի անունը լսելուց, իրենք երևի թե վախեցել են Ռուսաստանի անունը տան, որ Ռուսաստանը այնտեղ ինչ-որ մի գործողություն չգնա, օրինակ այս նիստն է չտապալի, սա ինչ-որ տեղ դիվանագիտական խաղ, եթե մենք բոլոր մնացած հարթակներում մեզ ճիշտ դրսևորենք կամ իրականությունը ասեինք առանց թաքցնելու, ես կընդունեի, որ սա դիվանագիտական խաղ է, բայց ցավոք սրտի սա ոչ թե դիվանագիտական խաղ է, այլ սա ընդհանուր արտաքին դիտորդի համար, սա ընդհանուր մի ռազմավարության շարունակությունը, որ օգտվելով նրանից, որ Ադրբեջանը սխալ քայլեր է թույլ տալի Ռուսաստանի հետ, Հայաստանը չի մատնանշում Ռուսաստանին, շեշտը բերում է մենակ Ադրբեջանի վրա, սրա արդյունքում մենք ստանում ենք, որ Ադրբեջանը որևիցե կերպ չի ստանում մեսիջ այն մասին, որ իր արած անթույլատրել է, հենց հիմա չի ստանում, ժամանակի ընթացքում կստանա, երբ որ Ռուսաստանին կոտորեն, Ադրբեջանի հախից կգան, ես միշտ ասել եմ, հա, արևմուտքի համար եւ ընդհանրապես աշխարհի համար հայոց պետականությունը եւ հայ ազգը, այսինքն հայերս որպես այդպիսին, անչափ են, անհամեմատելի ավելի կարևոր են, քան յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության կառավարություն, ինը ոչ մեկ պարզը թույլ չի տա ցեղասպանություն Արցախում, ոչ մեկ թույլ չի տա Հայաստանի դեմ լայնամասշտաբ ագրեսիա, բայց այդ փոքր բաները մինչև չեն հասնում արձագանքին, դա կլինեն, որովհետև այդ փոքր տակտիկականը դու չես կարող ամեն մի տակտիկականին բարձացնես մեծ տենց համաշխարհային բան աղմուկ, միևնույն ժամանակ գործող կառավարությունները, թե Արցախի և թե Հայաստանի, ինչ բազմից ես ասել եմ, մեկ տարուց ավել ասում եմ, որ իրենք իրենց սեփական վարկանիշներով են վճարում այս բանի համար, մարդիկ վճարում են արունով, Արցախում մարդիկ ընդհուպ մինչև սովամահ են լինում, բայց այդ բոլորի միակ և հիմնական պատճառը նա է, որ
Ասենք մարդիկ ստեղ ինչ որ վանքերոփան են կառավարությունում պահում կամ վախենում են մատնացույց անեն թե շրջապակումը կամ 44-օրյա պատերազմը ում պատճառով եղավ եւ ով է հիմնական շահառուն։ Կարո՞ղ եք մինչև անցնենք պետությունների ելույթներին, ուզենայի ճշտեի քո կարծիքի իմանայի, արդյոք ընկալվեց, որ արևմուտքը փաստացի ակնհայտ դարձրեց, ովքեր են հակամարտող կողմերը, այսինքն ամբողջ քաղաքակիրթ աշխարհը Հայաստանի թիկունքում է, թուրքալեզու պետությունները եւ Ռուսաստանը, 1+3-ը, այսինքն Ռուսաստան գումարած Թուրքիա, Ադրբեջան, Ալբանիա եղան բարիկադների մյուս կողմում եւ ցույց տվեց աշխարհի վերաբերմունքը, նույնիսկ մանրացան այնպիսի հարցերին, որ որպես մեսիջ հնչեց նույնիսկ կանանց ներգրավվածության մակարդակը, դա նշանակում է եղբայրներ, մեր սիրելի հայ եղբայրներ, մենք ձեր մասին ամեն ինչ գիտենք, խնդրում ենք խոսել մեր հետ ավելի բաց, ավելի համարձակ, մի գուցե սա գիտես այն ֆիլմ կար է խորհրդային է, որ ասում է դիտում ես մնե դալի պիտնած ցուտը, կետը ցինե դալի պիտնած ցուտը, մի գուցե դա մի կողմից Ադրբեջանին ցույց տալով, որ ինքը փաստացի միայնակ է այդ երեք երկրների հետ, որոնք լավ համբավ չունեն, հատկապես Ռուսաստանի Թուրքիայի մասին է խոսքը, նաև Հայաստանին են ժամանակ տալիս ավելի համարձակ քայլեր անելու, այ հիմա այս ֆոնի վրա խնդրում եմ կենտրոնացի այն երկրների ելույթները, որոնց որ դու գտնում ես շատ կարևոր։ Արի սկսեմ Ալբանիայից, որտեղ Ալբանիային պետք է ճիշտ հասկանա։ Ալբանիան, եթե չեմ սխալվում, հիշատակեց նաև Մինսկի խումբը։ Ալբանիան ընդհանուր առմամբ խաղաղության մասին էր խոսում, այո, տես խնդիրը ինտոնացիաների մեջ է այդ ելույթների, բայց պետք է հասկանալ, որ ինտոնացիաները նմանատիպ ելույթների ժամանակ կարևոր են, բայց որոշիչ չեն։ Ալբանիան միևնույն ժամանակ բոլորս հասկանում ենք ունի Կոսովոյի խնդիր, Ալբանիայի համար Կոսովոն դա նույն Արցախն է մեզ համար, եւ Ալբանիայի դիրքորոշումը պայմանավորված է նրանով, որ օրինակ, չգիտեմ, Ադրբեջանը կամ Թուրքիան ինչ որ չափով ֆինանսական օգնություն են ցուցաբերում։ Միևնույն ժամանակ մենք պետք է հասկանանք, որ Ալբանիայի օթային տարածքի օրինակ պաշտպանությունը իրականացնում է Հունաստանը։ Ալբանիան այն երկիրն է, որը հայոց երևնի մասին պատմության գրքերի մեջ գրել է գրեթե առաջինը Բալկաններում, ու Հունաստանը չհաշված։ Հա, այս մի քանի տարի առաջ Ալբանիայի դասագրքերում Հայաստանի քարտեզը նշվում է պատմության դասագրքերում, բայց Ադրբեջանի անունը չկա պատմական, այսինքն միանշանակ չի Բրազիլիայի ներկայացուցիչը օգտագործեց, ու սենց ասեմ, Ստեփանակերտի այն անունը, որը Google քարտեզների վրա նշված է, երկու լեզվով, հա, հայերենով նշված է Ստեփանակերտ, անգլերենով նշված է այն անունը, որը տվեց Բրազիլիայի ներկայացուցիչը։ Մենք սա պետք է հասկանանք, սա ոչ թե Բրազիլիայի ներքին որոշումն է կամ ԱԳՆ-ն ինչ որ բան, այլ իրանք ուղղակի քարտեզ են բացել, Google Map են բացել, Google Map-ի վրա ցավոք սրտի, տենց է գրած։ Հիմա ձեզ դուր է գալի, թե ձեզ դուր չի գալի, դա այդպես է։ Ընդ որում, հա, ընդ որում պետք է հաշվի առնել, որ ադրբեջաներենը լատինա տառ է իրականում, եւ այդ պարագայում Google-ը չի թարգմանում, այսինքն ինքը վերս լատինա տառ է, լատինա տառ է դնում, ասում է կարդացեք ժողովուրդ, անունը սենց է։ Մենք այս խնդիրը ունենք, հա, որ մենք ակնայի, մենք ասում ենք ակնա, իրանք ասում են աղդամ, լատիներեն գրած է աղդամ, սաղ աշխարհի համար ինքը աղդամ, մենք ասում ենք Ստեփանակեր դա գրված է միայն հայերեն, իսկ իրանց մոտ գրած է այդ ենուսանունը, հետեւաբար այդ մարդը, որը որ ուղղակի պատրաստ է, որովհետև Բրազիլիան ասում է, բերնե բերան ասում, մենք ունենք հայկական համայնք, որոնց ներգրավվածությունը Բրազիլիայի կյանքում տնտեսական մշակութային կարևորաբար սպաներ է։ Սա ինչ վերաբերվում է երկու այդ շատ տենց վառ օրինակներին, Ալբանիան հետ պետք է աշխատել, որովհետև Կոսովի օրինակը մեզ համար կարևոր է, մենք պետք է գտնենք այն բալանսը, որը Ալբանիան ժամանակին գտել էր Եվրամիության եւ ՆԱՏՕ-ի հետ Կոսովի հարցում, որպեսզի մենք կարողանանք այդ խնդիրը ապահովենք, այդ խնդիրը պահենք։ Ինչ վերաբերվում է օրինակ շատ կարևոր մի բանի, եթե նկատեցիք, մի քանի երկիր կար, որ ոչ, ոնց որ դեմոնստրատիվ կերպով ոչ Ադրբեջանի ներկայացուցիչ ողջ ունեց, ոչ Թուրքիայի, Թուրքիային մի քիչ շատ, Ադրբեջանին մի քիչ քիչ, հա, օրինակ Ֆրանսիան չողջ ունեց երկուսին էլ, Միացյալ Արաբական Էմիրությունների ներկայացուցիչ Թուրքիային չողջ ունեց, այսինքն ստեղ ինչ որ ներքին բան կա, նույնիսկ եթե դու նայում ես տարածաշրջանային տեսանկյունից կամ ինչ որ քաղաքականության տեսանկյունից, այ նմանատիպ նյուանսները
Շատ ավելի կարևոր են, քան այն նյուանսները, թե ինչ տոպոնիմ են օգտագործում մարդիկ ելույթի ժամանակ։ Իրավիճակը ոնց է, Ալբանիայի հետ պետք է աշխատվի դիվանագիտական դաշտում, Բրազիլիայի հետ պետք է ամրապնդենք եւ դիվանագիտական եւ մի քիչ նաեւ սփյուրք անելիք ունի, թեկուզ եւ տոպոնիմ։ Բրազիլիան տնտեսական, Մարա ջան, կներես, բայց ես քեզ ասեմ, Բրազիլիան ունի գրիֆենների արտադրության ուղակի հսկայական գործարան։ Բրազիլիան աշխարհում փամփուշտների արտադրության մոտարապես 25% տերն։ Օրինակ Չեխիայում արտադրվող փամփուշտները, որոնք որ ամենալավ երբ օրինակ մեզ շատ պետք է, մենք ժամանակին նայում ենք, պարզվեց, որ բրազիլական կորպորացիա եւ ի վերջո Բրազիլիան բավականին լուրջ տնտեսական մատակարարվում է քաղաքական որոշումներով։ Այո, այո, դիվանագիտական եւ սփյուռքի աշխատանք, դա նաեւ տնտեսականի մասին է, բայց ամենակարևորը դու ասացիր, չմոռանանք, դա Անգլիայի մեծ բրիտանական թագի հետ կապված պետությունների դիրքորոշումն է, որը որ ոչնչացնում է ռուսական այն պարադիգմը, թե Հայաստանին աշխարհում այնպես չեն ընկալում, Հայաստանն ճիշտ են ընկալում, Հայաստանին միակ սխալ ընկալելու պահը Ռուսաստանի հետ է կապված, եւ ես կուզենայի այս ասպեկտը մի քիչ մանրամասնել իր այդ երկրների անունը եւ ինչով է դա կարևոր։ Դե մեծ հաշվով որ նայենք, մեզ մոտ ինչ է կատարվում, թե Հնդկաստանը էս ամենահայտնիներից է, որ հնչում է, թե Հնդկաստանը, թե Պարսից ծոցի արաբական թագավորությունները, թե նույն Մալտան, թե Եգիպտոսը, ժողովուրդ, սրանք բոլորը բրիտանական Commonwealth-ի անդամներ են այս կամ այն կերպ, հա, եղել են կամ հիմա կան, նույն Կիպրոսը, սա ընդհանրապես այդ լեգենդը նրա մասին, որ բրիտանացի հայերի դեմ են, եկել է նրանից, որ Հայաստանը ցավոք սրտի շատ երկար, ես ասեմ, տարեթիվն էլ եմ ասել, 1828-29 թվականից, այսինքն այդ Խաչատուր Աբովյանի լեզուն փոխելու պահից, հա, երբ Հայաստանը, որը գրաված էր ռուսական կայսրության կողմից, զրկվեց արևմտահայերենից եւ արևմտահայերենով տպագրվող մամուլից եւ գրքերից, այդ պահից մոտավորապես 200 տարի Ռուսաստանը ձևավորում է, ու 150 տարի, լավ ասենք ասեմ, ձևավորում է Հայաստանի արտաքին եւ ներքին քաղաքականությունը ոչ միայն իր լեզվով, այսինքն ճնշելով եւ ստիպելով, որ էլիտաները ռուսիֆիկացվեն, այլ նաեւ հայերենով տպագրվող նյութեր։ Մենք ստիպված ենք ապրել նրա հետ, որ Հայաստանի բնակչության 90%-ը տեղյակ չի, որ 19-20 թվականներին, ինչ են ունիսկ 18, Մեծ Բրիտանիայի վարչապետի որդին ծառայել է հայոց բանակում եւ մասնակցել է օրինակ հայ-թուրքական պատերազմներին Հայաստանի կողմից, եղել է հրամանատար, Օլիվեր Բոլդվին։ Իր նշանակության մասին էինք խոսում, որը որ ջաղջախում է ռուսական պարադիգմը եւ ինչ հետեւություններ անի մեր հայ հանրությունը այս ամեն ինչից հետո, ցույց տալով, որ բրիտանական միության կամ Բրիտանիայի շուրջ հավաքված պետությունների այդ սադրուժեստվա ասացի բրիտանսկայ սադրուժեստվա, հա, բրիտիշ կոմոնվելս, հա, հայերեն չեմ հիշում ոնց է, այն ռուսաստանա բնակ հայերը, միաբանություն, միաբանություն, միասնություն, այսինքն երևի թե դա է, իրանց ռուսաստանի հայերի համար ավելի դուրին կլնի սադրուժեստվան, սադրուժեստվա բառը, հա, մեր հայաստանի հայերի կամ հայալեզու հայերի համար ասենք, որ դա բրիտանական թագի շուրջ գտնվող պետությունների մասին է խոսքը, որոնք միասնական քաղաքականություն են վարում, համաձայնեցված, միասնական չէ, բայց համաձայնեցված, շատ ավելի համաձայնեցված, քան ֆրանկոֆոնը, չէ, ի դեպ հավասար են գրեթե, Մարա ջան, ես տես, օրինակ մենք այս նիստին ունեինք երկրներ, որոնք որ ֆրանկոֆոնիայի շրջանակներում էին խոսում իրականում, Զայլա շատ էական, այս երկու իրականում, թե ֆրանկոֆոնը եւ թե բանը, այդ բրիտանական միասնությունը, սա ազդեցության գոտիներն են, որոնք աշխատում են, ճիշտն ասած, եւ աշխատում են բավականին կոորդինացված, ամեն մեկը իր կենտրոնական երկիրը ունի, բայց գործողությունները շատ կենտրոնացված։
Դե լավ է որ դու այդ կարծիքին ես, ես մի քիչ ավելի շատ բրիտանացիների մասին եմ բարձր կարծիքի։ Ես գիտեմ, հա։ Ես հայ-ուկրաինական տարբերություններից մեկն է, չէ՞, մենք մի քիչ շատ Ֆրանսիայի մասին ենք մտածում, դու մի քիչ շատ բրիտանացիքի։ Ասում եմ նստելու վայրը հայացքի վրա ազդում է։ Ազդում է, այո։ Չէ, կարևորը որ բոլորն էլ հայերի կողմից են, ասենք ես ու դու կարող ենք բանավիճել շատ երկար, եւ շատ կարևոր է emoțional fona մենք այդ պոզիտիվի վրա, որովհետև շատերի համար ինչ որ տրագիկ, ինչ որ իրենց համար վերլուծություններ են անում, վայ։ Ստեղ եթե թույլ տաս, հա, թույլ տաս, մի բան ավելացնեմ, նայ։ Իրականում մենք շատ մեծ խնդիր ունենք, որը կապված է էլի տեղեկատվական հիգիենայի հետ։ Շատերը թե մակինիստի վերաբերյալ եւ թե ելույթների վերաբերյալ տեղեկությունները վերցրել են Telegram ալիքներից ռուսական, որոնք ամեն մեկը իր սեփական մոտեցումը ունի թե Հայաստանի, թե Հայաստանի ապագայի, թե Արցախի եւ թե Արցախի հիմնախնդրի լուծման վերաբերյալ։ Հետեւաբար ես օրինակ շատ ուրشادիր նայել եմ գիշերը, իհարկե խոսեցինք գիշերը, ես նստել եմ մոտավորապես մինչեւ 2-2 ժամ այդ բանը ծերից ծեր նայել եմ ռուսերենով։ Հետո հասկացա, որ մի բան այն չի, անցա անգլերենի, որպեսզի այդ առանձին երկրների ներկայացուցիչների ճառերը լսեմ անգլերենով, որ հասկանամ իրականում ոնց, հա, որտեղ ռուսական թարգմանությունը, սինխրոն թարգմանությունը անհաջող էր։ Այդ կիներ եւ տղամարդ, իրանք ինչ որ բարեր կուլ էին տալի, իրանք փոխվում էին, իրանք բաց էին թողում, իրանք լավ չէին ընկալում, ինչ ասվում, երևի որտեղ այնտեղ մարդ կար ֆրանսերեններ խոսում, իրանք լսում էին ֆրանսերեն ցանգ։ Ոչինչ, իրականում ռուսական տեղեկությունը, որը եկել էր նիստի վերաբերյալ, ինքը բավականին, սենց ասեմ, բավարար էր, то есть նա տրոեչկու, լավը չէր։ Իսկ մերոնք, որոնք որ հիմնականում պանիկա են, տագնապ են տարածում, ու վայ, ամեն ինչ վատ է, բան իրանք ընդհանրապես վերցրել են ու լսել են ինչ-որ կամ կարդացել են ինչ-որ Telegram ալիքների վերլուծություններ։ Եվ այդ Telegram ալիքների վերլուծություն Հայաստանում մեկը չկար, որը բացատրեր, թե այս նիստը ինչ է, ինչի համար է, սա արդեն արտգործնախարարության իրականում բաց թողումն է, որ հասարակությունը պետք է իմանա, ինչի ենք մենք այս նիստը կանչել, ինչ ենք մենք ուզում, ինչ ակնկալիք ունենք եւ հետագա քայլերը որոնք են։ Այս սա չկա, ոչինչը չկա, դե պարզ ով ինչ ուզում գրում է։ Մերոնք էլ թեման հետաքրքիր է, կգնան կլսեն անկախ նրանից Բաքվի YouTube-ա գալիս, չգիտեմ, ինչ որ Telegram ալիքա, որը տիրոջը չգիտես, Telegram ալիքա, որը տիրոջը գիտես, էական չի։ Իրանց ուղակի հետաքրքիր է, իրանք ամեն ինչ սպունգի պես քաշում են, ու այդ արդեն լցված են, որ հոգին լցված վիճակից դադարում են գործանել։ Դե նաև այդ պոզիցիան ներկայացրեցիր, իմիջալոց հայերեն թարգմանությունը շատ որակյալ էր, ես մի քանի անգամ վերլուծելու համար նայել եմ հայերենը, եւ շատ բավականին լավ թարգմանություն էր, եւ ուրիշ լեզուների անցնելու կարիք ու գրեթե չկա, 95% անոց շատ բավարար տվյալներ էին հայերեն, եւ ամենակարևոր հետևությունները այս ամեն ինչից անելու, ես երեկ իմ եթերի մեջ ասացի, որ այս ինչ էլ որ լինի ՄԱԿ-ի անվտանգության այդ քննարկման ժամանակ, միևնույնն է, սա մեծ աշխատանքի սկիզբ է եւ ոչ թե վերջ, որ ես կուզենայի իմ միտքը շարունակեիր, եթե ճիշտ ես համարում։ Հա, իհարկե, որովհետեւ սա Արցախի հիմնախնդրի միջազգայնացման առաջի քայլն է, համարում իրական առաջի քայլը, որովհետև մինչև սա մենք ինչ որ ունեինք, ինչ որ մի թղթի կտոր նոյեմբերի 9-ին ստորագրած Zoom-ով, ամեն մեկը իր սեղանին նստած ստորագրել է, դա է եղել միակ այսպես կոչված հայտարարությունը, կամ չգիտես ինչի կողոր կոչվում փաստաթուղթ, որը իման վրա ամեն ինչ զարգանում է, դրանից հետո ինչ որ դեկտեմբերի 21-ին են հանդիպել, հունվարի 10-ին են հանդիպել, բայց այդ բոլորը ածանցյալներ էին նոյեմբերի 9-ից։ Սա Արցախի հիմնախնդրի միջազգայնացման առաջի քայլն է, եւ այս քայլից հետո մենք նոր սկսելու ենք գործընթաց։ Մեզ ինչ է այս պայն անհրաժեշտ, նախ եւ առաջ այն ինչից որ մենք սկսեցինք խոսակցությունը, շատ պարզ եւ միանշանակ մատնացույց անել, թե ով է այն մարդը, այն երկիրը եւ այն
ուր է գնում այն նավը, ով որ սարքել է այս շրջափակումը եւ ում պատճառով է ամեն ինչը տեղի ունեցել, երկրորդը ոնց որ կարգի հրավիրել Ադրբեջանին ցուցադրելով, որ ինքը ապագա չունի նմանատիպ ճանապարհով գնալու, որի վերջո ինչքան էլ ինքը ցանկանա ոչ մի ցեղասպանություն ոչ մեկ թույլ չի տալու, էթնիկ զտումները հենց այնպես չեն անցնելու ու հիշեցնել ուղղակի նույն Բալկանների օրինակը, երբ 1-2 տեղ նմանատիպ իրադարձություն եղավ, բայց տարածքային ձեռքբերումների դա չբերեց, այսինքն դա բերեց խիստ նեգատիվ հետևանքների անողի համար, հա։ Եվ երրորդ ամենակարևորը Հայաստանի, չէ, տենց չասեմ, չասեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, եկեք սենց ասենք, եկեք ասենք մեր սիրած տարբերակով, հայոց պետականության և հայոց ազգի համար սա պետք է լինի վերջին դասը, այս սա որ իրոք վերջին դասն է, որ սրանից հետո որևիցե մեկը, ով միանշանակ Ռուսաստանին մատնացույց չանի որպես մեղավոր, ինքը այլևս Հայաստանի քաղաքական դաշտում մեր ջանքերով, քաղաքացիներիս ջանքերով, այլևս պետք է գոյություն չունենա, այսինքն խոսքը վերաբերում է նրան, որ ինքը պետք է ձեն չտանա, մենակ իր ընտանիքի անդամները, 1-2 ասենք, չգիտեմ էլ ովքը, այտենց, որպիսի աշխարհին պարզ լինի, որ մենք ի վերջո ոնց չի, որ շատ մտավոր հետամանաս ենք ու չենք հասկանում, ով է մեզ վնաս տվողը, որտեղ հիմա տենց ինչ-որ տպավորություն կա, որ կան հայեր, որոնք շատ խելացի են, բայց կան հայեր, ովքեր տենց IQ-ն մոտարապես 50-ի վրա է, ռուսը իրանց մորթում է, իրանք որևիցե կերպ չեն արձագանքում դրան, վախենում են կամ չգիտեմ ինչ են անում, էս հարց։ Հետարքիր մտքի վրա ինձ բերեցիր, գիտես, մենք արևմուտքը մեզ ցույց տվեց, արևմուտք եմ ասում, չնայած հավաքականը իհարկե, Ճապոնիա կար մեր օգտին խոսացող, նույնիսկ Չինաստանին ասենք շատ դեմ չէր, նույնիսկ նեյտրալ չէր, օգտագործվեց այն ինչ որ ասենք մեզ համար հարմար է, այդպես օրինակ արևմուտք ասեմ, միևնույն է արևմուտք ասեմ, ցույց տվեց իր հակվածությունը, ես երեկ իմ եթերի մեջ ասել էի, որ հիմնականում հայ լոբիստական կառույցները մտավախություններ ունեին, ասենք որ միջազգային հանրությունը այն աջակցությունը չի ցուցաբերի, ինչ որ իրենք կուզեին, ես երեկ ասացի, որ բացի հայկական լոբիգից կան այդ երկրների իրենց շահերը, որոնք համընկնում են ամուր Հայաստանի գոյության հետ, և իրենք ցույց տվեցին իրենց վերաբերմունքը, և այդ ոքո ասած այդ ընկալումների մոտեցումների պահը, դες մեր արևմտյան ցիվիլիզացիային պատկանելու պահը իրենք նորից ցույց են տալիս մեզ, և մենք մի կողմից մեզ խանգարում է ռուսական այդ ճնշումը, որ վերջո փորձում է մեզ դուրս հանել այդ արևմտյան ցիվիլիզացիայից, բայց հիմա մենք եթե նայենք իրականության աչքերին, մենք պետք է տեսնենք մեր հետ մեր իրական քաղաքակրթությունը, մեր մեջքին, և եթե մենք նրա հետ ազնվորեն բոլոր ասենք խնդիրները ներկայացնենք, և նույնիսկ ասենք ինչի համար Հայաստանի որոշ ներկայացուցիչներ չեն մատնացույց արել Ռուսաստանը, դա ամաչելու բան չի, դանք պետք է ասեն դա Ռուսաստանի ճնշման հետևանքն է, որ իրենք ասենք մտավախություն են ունեցել ավելի վատ քայլերի, չնայած չգիտեմ էլ ինչ պետք է անել Ռուսաստանը, որ ավելի վատ, ասեմ ռուսները կանան ուղակի Ստեփանակերտից դուրս գան մի գիշերվա մեջ ու իրանց փոխարեն մտնեն ադրբեջանի հատուկ ծառայությունները, իրանք իրոք դա կարող են անել, և դա մատնացույց անելով ասելով, որ ինչ վտանգներ են տեսնում, ինչի համար չեն ասել, բայց դրա համար ասենք նաև պետք է նախապատրաստական աշխատանք տարվի, և այդ ամեն ինչը պետք է պարզը չէ, որ ելույթները նախորդ պատրաստված են, այնտեղ անպատրաստից ելույթներ չեն լինում, նախորդ աշխատանք տարվի, տնային աշխատանք է դա կոչվում, պարզ է, որ ռուսական հետախուզությունը միևնույն է իմանալու է դրա մասին, բայց նրանք պետք է իմանան, որ միևնույնը սա լինելու է, ճիշտը պետք է դուրս գա միջազգային ասպարես, ճիշտը այն է, որ ամբողջ աշխարհը առանց այդ էլ գիտի, բայց մինչև Հայաստանը չբարձրաձայնի, որ կա Ռուսաստանի խնդիր, Ռուսաստանի հետ կապված, ոչ ոք մեր տեղը դա չի լուծելու, սա ամենակարևոր հետևությունները ինձ թվում է, և մտածելու ժամանակ ունենք, եթե որ ասում
պիտնածը ցուտը գալի հիմա այդ մտածելու համար, հա, եւ քայլեր ձեռնարկելու, ոչ միայն մտածելու, այլ արագ քայլեր ձեռնարկելու, որովհետեւ ամբողջ աշխարհի համար պարզ է, որ Ռուսաստանը ցեղասպան պետություն է, բացատրել պետք չի, պետք է ասել, որ բացի Ուկրաինայից Ռուսաստանը նաեւ այստեղ է ցեղասպանություն իրագործում, այդ ամենակարևորը, բայց նայ Մարատ ջան, ես օրինակ մի քիչ ավելացնեմ, որովհետև ինձ չի թվում, որ ոչ մեկ մեր փոխարեն այդ խնդիրը չի լու պատրաստվում լուծել, եթե խոսքը վերաբերվում է նրան, որ մենք մատնացույց ենք անում, որ սա Ռուսաստանն է, ոնց որ թե մարդիկ պատրաստ են այդ խնդիրը լուծել, այսինքն մեր մենք ոնց որ հրաժարվում ենք ահրել ռեսուրսից, որը ունենք, մերն է, ուղղակի իրանք ասում են այդ բանն է, էլի կոճակն է, որ տղա ջան, սխմի այդ կոճակը, որը շարժիչը միանա, կանգնել ես կոճակի կողքը, գոռում ես կոճակ, կոճակ, միացի, միացի, տենց չի, մատդ պետք է դնես, սխմես, որ շարժիչը միանա, այլ տարբերակ չկա, էս է, այսինքն մենք մեզ շատ քիչ բան ա մնացել, այդ անվտանգության կանչի կոճակն է, էլի պետք է սխմես, գող ա մտել, հիմա այդ գողին պետք է դուրս հանել, եւ ընդհանրապես դա է, եւ ամենակարևորը ավարտելով ասենք, որ ինչ որ հուսահատվելու կարիք չկա, կա պարզապես լավ վերլուծելու եւ վճռական ավելի մոտենալ սեփական ճակատագիրը կերտելու գործին, վերջի վերջում մենք պետք է հասկանանք, որ մեզնից բացի ոչ ոք մեր հարցերը չի լուծի, եթե նույնիսկ փորձան են լուծել, միևնույնը մեր օգնությամբ են լուծելու, եթե մենք իրենց այդ օգնության հնարավորությունը չտանք, ձեռքը չմեկնենք, ոչ ոք մեր ձեռքը չի բռնի, դրա համար սկանով ավարտենք, ասենք, որ ավելի անելիքը դեռ առջևում է եւ կամպները սամուր, հաստատակամորեն, շարժվել առաջ, չվախեք, նաև այդ թեզը, շատ կարևոր, շնորհակալ եմ եւ հաջողություն, ստեսցու։